Բարև ձեզ, արմդելի եթերում հարցազրույցն է, այսօր տաղավարում հյուրընկալել ենք վարորդների իրավունքների պաշտպան Արտակ Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Երեք բավականին թեժ անցավ ձեր ակցիան, ունենք բերման ենթարկվածներ, մեքենաներ տարվեցին դուգանային հրապարակ։ Բացի զոհերից ամեն ինչ ունենք։ Բայց վիրավոր կարծես թե ունենք։ Անդրադառնանք բերման ենթարկվածների վիրավորների քանակին, քանի մեքենա է դուգանային հրապարակ տարվել։ Շատ չեն տարել, որովհետև ոստիկանության ռեսուրսները շատ սուղ են։ Իմ իմանալով երեք էվակուատոր են ընդհանուր առմամբ լինում, դե մինչև գնում են այդ հատուկ պահպանվող տարածք հետ են գալի, այսինքն այդ մեծ ռեսուրս ունեմ, որ շատ մեքենա տանեն էլ, այլ մոտավորապես 6-10 առավելագույնը։ Իսկ բերման ենթարկվածները ինչ խնդիրներ հնարավոր է ունենան օրենքի հետ։ Նայեք, մեր փաստաբան ընկերները ամբողջությամբ պատրաստական եղել են ու սատարում են, ու նաև հենց ոստիկանությունում սատարել են, օգնել են, խնդիրը լուծվել է։ Մի մասինը վարչական իրախախտման վերաբերյալ արձանագրություններ ու տուգանքներ են եղել, կբողոքարկեն արդեն փաստաբանները, որովհետև մի հոգի չի, երկու հոգի չի, մեր ընկերները արդար գործ ենք անում, մարդիկ պաշտպանում են, այսինքն չեն ունենա խնդիր այս առումով, այսինքն խնդիրը միայն այդ ոստիկանության վերաբերմունքի մեջ է, մնացածը մեր համար անցողիկ է։ Անդրադառնանք ոստիկանության վերաբերմունքին, կադրերից երևում է, թե ինչպես են, հա, բիրտուշ կիրառելով բերման ենթարկում, այնպիսի տպավորություններ, որ պոտենցիալ ահաբեկիչների հետ գործ ունեն, նույնիսկ վիրավոր, ինչպես նշեցիք, ունեք։ Ինչպես է գնահատում ոստիկանության վերաբերմունքը ակցիայի մասնակիցների պահվածքի, հա, համեմատ։ Առաջին հերթին ոչ մի բան չեն կարել, այսինքն այդ ծայրահեղական ակցիա գնալ, գորգրալ, ղժժալ, չգիտեմ, ռուպերով մեջտեղից պատրվել, ոչ մի անօրինական բան չի եղել, խուլիգանություն չի եղել, ասեմ ավելին, երթևեկության կանոն չի խախտվել։ Հիմա այդ ուժող վարորդները դրանից էլ զարմացած էին, ասում ես ինչ եմ արել, ինձ մյուսներն էլ այդ տեսանյութերում էլ կամ, որ ասում են թողեք, ասենք մատնանշեք, որ ուղղությամբ գնամ ձեր ուղեկցությամբ, բայց չէ, անպայման տեսանյութով պիտի ցույց տային, որ թևերը ոլորում են կամ բիրտ ուժենք իրարում, անհասկանալի էլի։ Նպատակը որն էր, որպեսզի հետագայում նման ակցիաները կանխվեն ըստ ձեզ։ Ըստ երևույթին, այո, նայեք, ոստիկաններից շատերը վստահ են, էլի արջի ծառայություն մատուցելու համար են անում, ինչ որ վերադասի մոտ լավ է Երևան, դե մենք տենց վախեցող պատուղը չենք, միանշանակ ուրեմն ուղղված էր նրան, որ այդ վախեցնեն, ակցիան չշարունակվի։ Քրեական գործ հարուցելու մասին ակնարկներ են եղել, հետագայում որպեսզի չշարունակվի, այսինքն ասել են, եթե շարունակվի, այն նաև սենց են։ Այսինքն ձեր իրավունքը իրացնելու համար ձեր դեմ քրեական գործեր հարուցելու սպառնալիք է հնչել։ Հետագայում չշարունակելու պայմանով, եթե հետագայում շարունակվի։ Եվ ինչպես եք վերաբերվում նման սպառնալիքներին։ Նման բան մտածողներին բիրտ ուժ կիրառող ոստիկաններին ու նաև անձնական վիրավորանք հասցնող ոստիկաններին բոլորին էլ ասել եմ, որ այս մատը ցավմա մի փոքր զգույշ վերաբերվեք, հեռվից ասեք ինչ պետք է, կենթարկվենք, կանենք։ Նշեցիք, որ ոստիկաններ եղել են, որոնք նույնիսկ անձնական վիրավորանք են հասցրել, այո՞։ Արդյոք դիմելու եք ոստիկանություն, որպեսզի ծառայողական քննություն իրականացվի։ Նայեք, քանի որ մենակ չեմ, քաղաքացիները շատ են, ամեն մեկը յուրովի իր իրավունքը պաշտպանում է, այդ վարորդներից մարդկատեսանյութ ունի, տեսանյութերով դիմելու է հատուկ մարմիններին, որպեսզի զբաղվեն, մյուսները ենթադրենք վարչական բողոքով են բավարարվում,
մարդը ասում է, դե հենել անցած, այսինքն ռիսկը վերցրել ենք մեր վրա, իրանց մոտ իրանց գլու։ Մենք մեր նպատակ ու ճանապարհը չենք ցանկանում շեղվենք, ոստիկանության հետ չենք ցանկանում գլուխ դնենք, մեր նպատակը և թիրախը կենտրոնական բանկն ու ավտոապահովագրողների բյուրոն են, որոնք այդ որոշումը կայացրել են։ ԱՊՊԱ-ի թանկացում։ Այո։ Եթե մենք շեղվենք ճանապարհից, կգնանք էվակուատորի աշխատողների հետ վիճելու, ոստիկանության տարբեր ստորաբաժանումների, հետո չգիտեմ, կողքի խանութի կոֆե ծախողի, դրա համար էլ չենք տարածվում, այլ սուղ նպատակային պայքար մենք նրա համար, ինչի համար որ սկսել ենք պայքար։ Այնուամենայնիվ կարող ենք ֆիքսել, որ երեք ոստիկանների գործողությունը բերման ենթարկելու հիմքերը չունեին իրավական հիմք։ Իհարկե չունեին։ Ես կզարմանամ այն իրավաբանի ու ոստիկանի վրա, քիչ թե շատ ադեկվատ էլի, որը կհիմնավորի, որ բիրտուշ կիրառելու անհրաժեշտություն է եղել ու նույնիսկ վարչական իրավախախտումը տեղի ունեցել։ Նայեք, ձեզ ասեմ, վարորդները նույնիսկ ուրեմն ամրագրված են եղել, որպեսզի ավելորդ իրավախախտում թույլ չտան։ Տեսանյութերում էլ կա, վարորդին ասում են դուրս բեր մեքենան, ասում են օքեյ, դուրս են բերում, ցույց տվեք որ ուղղությամբ։ Հա դու ինձ մի ասա, հեսա տանում ենք տուգանային հրապարակ։ Դե ինչ ասեմ, նեադեկվատը մնում է նեադեկվատ, անիմաստ է նեադեկվատ մարդուն ինչ-որ բան բացատրել ասել է։ Եթե մարդը ի սկզբանե ծրագրավորած է, որ պիտի գնա որոշակի գործողություն անի, ոչ մի բան չի պահի, բացի իր վերադասից, ոչ մի բան այդ մարդուն չի պահի։ Պարոն Խաչատրյան, ինչու եք դեմ ԱՊՊԱ-ի թանկացմանը։ Այդ կարգին հաղորդումից կա, գիտեք, այն որ ասում է շաքարավազը սարքենք 10,000 դրամ, ոնց կապրեք, ասում է դե մի ձև կապրենք, էլի։ Ասում է իսկ որ հացը 10,000 դրամ, դե ասում է մի ձև կապրենք։ Իսկ միսը որ 20,000 դրամ սարքենք, ասում է ընդհանրապես լավ է, ես մորգի աշխատող եմ, գործերս այսպես լավ կլինի։ Հիմա ձեզ ասեմ, այդ համացանցում ինչ ասես գրում ու ասում են, բա ինչի կարնաչին թանգանալուս դե ինչ էիք անում, բա ինչի ես ինչ գիտա հետազոտական ինստիտուտում քիմիական փորձարկումներ անելուց դե ինչ էիք անում, բա ինչի Չարբախի սուպերմարկետում ցելոֆանը թանգանալուս դե ինչ էիք անում, դե կներեք, մեղավոր եմ, ես երկրում ուրիշ ձեն հանող չկար, մենակ ես պիտի դուրս գայի գորգրալ։ Մեր մասնագիտականը ես վարորդների իրավունքներն եմ պաշտպանում, իմ խելքը դրանից է հասնում ու վարորդները նաև որոշակի վստահություն ունեն ու այդ քննարկումներն են կազմակերպում, մարդիկ դժգոհություն են ունեցել, դուրս են եկել, մարդիկ էլ ասում են, դե կանաչու թանկացման համար եթե բիոկենսաբան լինեիր կամ նման բաներ կազմակերպեիր, գնայինք խառը կանաչու համար կռիվանեինք, թե Խեն Պետրուշկետ մեջը քիչ դնում, օրինակի համար։ Անհասկանալի է, մենք քանկացում ինչ ենք ասում, ասում ենք անհիմն օդի մեջից վերցրել եք թանկացնում ենք, հիմնավորումներ երկար բարակ ասում ենք, չէ ընկեր, այդ 3000 դրամ որ թանկացնում ես դեռնտու չի, լավ չեն սպասարկի, արի 33000 դրամ բարձացրա, որ ավելի լավ սպասարկեն։ Այսինքն մտապախություն ունեք, որ սա ուղղակի սկիզբ է հետագա թանկացումների, թե պետք է գինը հավատացնել փաթեթը։ Մենք այդ փոխաբերական իմաստով ենք ասում 3000 դրամ, իրականում փաթեթը մեծ է, շատ ծավալուն է փոփոխությունների, դրանցից ամենա այդ վառ օրինակը, որը որ բոլոր կատեգորիաների վրա էր ազդում, դա 3000 դրամն է, դրա համար նոմինալ վերցրեցինք այդ ժողովրդի մեջ, դա խոսք դառավ էլ 3000 դրամի համար։ Իրականում ամեն ինչն ԱՊՊԱ-ի ոլորտում թանկանում, այդ դրամասին ավելի մանր ամասն, որ մարդիկ հասկանան, ռիսկայինություններն են թանկանում, նայեք, առաջվա համակարգն լավ չէ, բարեփոխման կարիք ունի, հիմիկվանը որ բարեփոխել են իօքուտ ապահովագրական ընկերությունները, մենք ասում ենք եկեք հավասարակշռված բարեփոխում արվի, ուզում եք նույն բարեփոխումը, դեմ չենք, արեք, բայց դրեք հանրային քննարկման,
մարդկանց կարծիքը հաշվի առեք, հետո նոր որոշում կայացրեք։ Սա արվել է գաղտնիության պայմաններում, արել եք, բայց ինչ ենք ասում, էլի, ասում ենք, որ ապահովագրական բյուրոն ու ապահովագրական ոլորտը պարտադիր ապահովագրության մենաշնորային դիրք ունի, որովհետև այլ ընտրանք չունենք, դա էներգետիկայի, գազի, ջրի նման, ուրեմն, ծառայություն։ Դրա համար ասում ենք ավելի նուրբ ոլորտ է ու պիտի առավել քան հիմնավորված լիներ թանկացումները ու հանրային քննարկում իրականացված լիներ։ Չեք ուզում հանրային քննարկում, հանրային իրազեկում առած լինեիք, այսինքն նախկինում քաղաքացիները դրա մասին տեղեկացված լինեին։ Նայեք ինչ է եղել, ասել եմ փետրվարի 7-ից թանկանում է, մինչև փետրվարի 7-ի դրությամբ ցանկություն չեն ունեցել տեղեկություն հայտնած լինեն։ Մենք ինչ-ինչ ճանապարներով իմացած եղել ենք, օրինակ շատերը պահանջում էին, ասում էին, դե գրավոր ապացույց ներկայացրեք փաստաթղթային, նույնիսկ չկարողացանք ձեռք բերել։ Հետո նույն լրագրողների հետևողականության շնորհիվ, ճնշումների շնորհիվ կենտրոնական բանկն ու ավտոապահովագրողների բյուրոն խոստովանել էին, որ այո, սպասում են թանկացումներ։ Այսինքն, եթե այդ խնդիրը չբարձացվի, մենք դրա մասին կիմանայինք փետրվարի 7-ի առավոտը, բայց ոչ բոլորը։ Մաս-մաս կիմանային այն մարդիկ, ում ապահովագրական այդ պոլիսի ժամկետը լրացած կլիներ։ Անակնկալի ձևով, հա՞։ Ախր անակնկալը բոլորի համար միաժամանակ կլինի։ Իսկ այդ դեպքում աստիճանաբար էլ լինում, բաժանվում էր վարորդների մեջ ժամանակագրական առումը։ Եվ բողոքի ակցիաներ չէին լինում։ Վարորդներից մեկը դրա մասին տեղեկանալու էր, երբ որ վթարք ունենար, մյուսը կտեղեկանար, երբ որ հատուցում ստանալու կլիներ, այն մյուսը կտեղեկանար, երբ որ փոխարեն հատուցում տալու կլինեին, այն մյուսը կտեղեկանար, երբ որ նոր պայմանագիր կնքելու կլինեն, ժամանակագրական առումով կբաժանեին քաղաքացիների մեջ, սահուն կգնար, էլի։ Այդ բյուրոյի տնօրենի գաղտնի գրություն էլ կա ապահովագրական ընկերություններին, հրապարակել են, ես էլ օգտվեցի, որտեղ ես ինչ որ ասում եմ, համարյա թե մանրամասն շարադրված էր, որ քաղաքացիների մոտ արդարացի հարց առաջանա զայրույթ, թե ինչու է խախտում չարած վարորդի մոտ 3000 դրամ ապան թանկանալու, ու մնացած տեքստը էլի նույն ոճով շարադրված։ Եկեք մի փոքր էլ հետաձգենք, որ այդ բողոքի բան չլինի։ Ակցիաները շարունակական են լինելու։ Այո, մենք նայեք ասել ենք, որտեղ բարակա թող թելը տեղել կտրի։ Ես ասում եմ, այդ ակնարկը արել եմ, որ քրեական գործեր կհարուցվի վատ հոդվածներով, կրկին անգամ հիշացնեմ, որ ֆիզիկական վնասվածք ունեմ, այս մատուս ցորմը, մինչև վերջ գնալու ենք ու ասելու ենք ԱՊՊԱ-ն, չի թանկանալու։ Անդրադառնանք բարեկների աշխատանքին։ Գոհեք բարեկների աշխատանքից, թե հին բարի ճանապարհային ոստիկանության վերադարձը կխոսեիք ամեն դեպքում։ Եկեք առանցին տվեք, էլի հարցերը երկուսին էլ առանցին պատասխանեմ։ Լավ, հին ոստիկանների վերադարձը, առաջին նորից ասել եմ, երևի գրառումներն էլ կգտնեմ, չէ, մինչև բարեկների հիհայտ գալը, հայտարարել եմ, որ մենք դեռ շատ երկար էրնեք կտանք ճանապարհային ոստիկաններին։ Բարեփոխում, այո, ցանկալի է, բայց ոչ այս տեսքով։ Ասել ենք, մարդիկ պատրաստի կադրեն, դնում եք ձեր պահանջներն ու չափանիշները, աշխատեն, ում հարմար չի, գործից դուրս կգա։ Հիմա ասենք, Պողոսին հանում եք Պետրոսով փոխարինելու, իմաստը բացատրեք, ուղղակի սասու լինի։ Դա ոստիկանների մասով, նախկին ոստիկանների գիտելիքների մակարդակի առումով խնդիր չկա, խնդիր ունենք այլ առումներով այդ… Շտկվող հարցեր։ Հա, վադ երևույթների, դե դրվածքը ոնց տնես, դրվածքը տնցել կգնեն։ Ու մինչև օրս, ես ասեմ,
Դե ճանապարհային ոստիկանության որի ստորաբաժանումներ աստորեն գործում են, էլի։ Պետական մարմինների մեջ վարչական վարույթներ իրականացնելու ու նաև սպասարկելու առումով գրեթե ամենաբարձր մակարդակի վրա գտնվում ճանապարհային ոստիկանության գործառույթները, չնայած որ ամենօրյա ռեժիմով էլի առնչվում ենք, էլի փոխհարաբերություններ, բողոք նման բաներ, բայց ընդհանուր որակական մակարդակի առումով, այսինքն ոստիկանության էլիտայա, այ նայեք ասեմ, ով հակառակը կասի, ես ասուղի ուղակի վրա կզարմանամ։ Դա ճանապարհային ոստիկանության մասով, հիմա պարեկային ծառայության արդյունավետության մասով։ Արդարացրեցին արդյոք։ Ինչը։ Եթե նայեք, ես ձեզ ասեմ, ասում եմ, նախկինում հետնյոտնը ոնց անցնում էր, նույն ձև անցնում է։ Վթարների քանակը ոնց կար, նույն ձև մնացել է։ Հա, մի հատ էլ պարզվեց, որ մի հատիկ անկախ հանրապետություն կա Երևանի մեջ, օրինակի համար Մուրացանի փողոցը, ոնց նախկինում եղել է, նման ձև էլ մնացել է։ Հնարավոր է Մուրացան փողոցը անցնել միայն հանդիպակաց կողմով, ուրիշ ձև անցնել հնարավոր չի։ Ասում եմ, եղբայր, Պողոսին տարար, Պետրոսին բերեցիր, այն Մուրացան փողոցը մնաց, ոնց որ ռեսպուբլիկա շտիդը լինի, էլի։ Նայեք, ընդհանուր ԱՅՈ գոհունակություն կա, որոշակի բաներ կան, որոնք ապահովել են, բայց ինքը պարեկային ծառայությունը ավելի շատ քրեական իրավական վերահսկողություն է իրականացնում, քան վարչաիրավական վերահսկողություն, թե գործառույթների առումով, թե նպատակային առումով։ Դրականն ասեմ, գիշերները փողոցներում ու բակերում այդ լույսային ազդանշանները միացրած պատածվում են, քաղաքացիները բողոքում են, ասում են, «Վայ, գիտեք, աչքերի սա խփում», ասում են, «Պատուանի ծանավես կեն փակի, աչքերի չի խփի»։ Որովհետև դա որոշակիորեն անվտանգությունը ապահովում ու նվազեցնում այդ գողությունների ու մնացած հանցագործությունների, գիշերային կատարվող հանցագործությունների թիվը, որոնք նախկինում այդ ՊՊՍ-ի ժամանակ ոչ թե վատ արդյունավետ էին, այլ զրո արդյունավետություն էր։ Դրական այդ այսպես ասած անզիջում պայքար իրավախ խաղակների դեմ իհարկե բացառություններ կան քաղաքացիներ ասում։ Վերապահումներով եք մտնում։ Դե ամեն ինչում կա, ամեն ինչում, ոչ ոք սուրբ չի, ամեն ինչում վերապահում կա, մենք ընդհանուր պատկեր ենք ասում, դրական կա։ Եկեք լավ դրականներից թվարկեմ, հետո անցնենք բացասականներին։ Նայեք, դրականներից մեկը, որ մշտապես այդ լույսային ազդանշանները միացրած նույնիսկ ցերեկային ժամերին, նախկինում երբ որ ճանապարհային ոստիկանության ասում ենք ծառայությունը իրականացրեք միացրած լույսային ազդանշաններով, այ հիմա մարզերում էլի նախկինի պես է, ի՞նչ էին ասում, ասում էր հեռվից կտեսնի լույսային ազդանշանը, այդ պահին իրավախ խախտում չի անի, հետո կանի, ասում ենք, դե լավ, գնա թփերի հետևը պահ կվի, տենց մասկիռովկա բան արա, մարդը որ իրավախ խախտում թույլ տա, տենց լավ, ստեղ ոչ թե իրավախ խախտումի հայտնաբերելու պահ կար, այլ որ այն մարդիկ, որոնք իրավախ խախտում չեն անում, իրենց պաշտպանված կան ու հերվից ներկայությունը տեսնեն ոստիկանության, օրինակի համար, դրական էլի մի շարք հանգամանքներ կարելի է թվարկել, վերջացնենք, անցնենք բացասականի։ Այո, բացասական գիտելիքի պակաս էլի կրկնեմ, ամոթ կլինի, եթե մեկն ու մեկը գեղեցիկ չի լինի, հակառակը պնդի, ակնհայտ գիտելիքի պակաս կա, որովհետև ասում եմ, մի փոքր քրեա իրավական, մի փոքր առավելապես քրեա իրավական ուղղվածությամբ, քան վարչա իրավական, բայց Երևանը Լոս Անջելես չի էլի, օրը ցերեկով կատարվող հանցագործությունների թիվն ու բովանդակությունը լրիվ այլ են, մեր մոտ ավելի շատ վարչա իրավական հարաբերություններն են, հայ ոստիկանությունը ճանապարհային ինչով էր էլիտա, որովհետև ամենօրյա ու ամեն րոպեևա ռեժիմով անընդհատ առնչվում էր քաղաքացիների հետ ու ամենաբարդ իրավական հարաբերություններն էր, որտեղ տարբեր մասի մարդկանց հետ հարաբերվում ես ու պիտի կարողանաս բոլորի հետ պահպանես այդ ճիշտ
օրենքի սահմանում հարաբերությունը։ Ինչը որ չի ստացվում բարեկային ոստիկանության մոտ, ինձ են կանգնացրել, ազնվությամբ ես չգիտեմ, որ բոլորակից ինչ տեքստեր եմ վերցնում, ասում, ուղղակի գլուխ չեմ դնում հետները, առավելապես շփվել եմ երկու բառով, որովհետև չորսը բառ են ասում, բայց խառնած։ Նայեք, միաժամանակ հավասարապես դրականն եմ ասում ու հավասարապես բացասականը։ Բացասական երևույթ, այ հարց, ինչ ծրագիր ու ստրատեգիական միջոցառումներ ունեն իրականացնելու վթարները կանխարգելելու, նախականխելու ուղղությամբ, ինչ գործողություններ են անելու, օրինակ ասում, չգիտեմ, օրենսդրական փոփոխություններ, ինչ-որ տեսակի իրավախախտումների վերաբերյալ հետևողական պայքար ու նման բան, ինչը որ այդ վթարների թիվը կնվազեցնի։ Իմիջիալապես ԱՊՊԱ-ի ամբողջ պատմությունը հենց այդ վթարների քանակից է գալիս։ Չունեն, հարցրել ենք, նույնիսկ ոչ թե չունեն, այլ ասում եմ, դա ինչ ա, բարդ ա բացատրել, դա ինչ ա, բայց լավ բան ա։ Այ, օրինակ, ավելի հեշտ ձևով նկարագրեցի մարդկանց, կիրառում են այդ վրա երթերը հետնյութների նկատմամբ, նախականխելու թիվը կրճատելու միջոցառումները, ինչպես արվի, ասեցի, առաջին հերթին սկսվի հետնյութնին փողոցից բերել մայթ, այսինքն տուգանել, հետևողական ունեն։ Երկրորդ, լուսավորություն ապահովել հետնյութնային անցումներում, ինչը որ թույլ կտա անվտանգ թե վարորդներին, թե հետնյութներին անվտանգ անցնել, որտեղ շուտ կնկատեն։ Կիրառում են, այսինքն այս վերջին 10 տարում չէր կիրառվում հետնյութներին տուգանելու օրենքը, վերջին ժամանակներս կիրառվում է, այդ թվում նաև երեկիմ նկատմամբ ակցիայի ժամանակ, ինչի համար շատ ուրախ եմ։ Ձեզ էլ տուգանել են։ Հա, ասեցի, հեսա տեսնենք հաջորդը ինչ բարեփոխում, ձեզ առաջարկեմ բռնեկին վրա էլի փորձարկեք։ Այսինքն առաջարկած բարեփոխումով հենց ձեզ տուգանել են։ Պարոն Խաչատրյան, վերջում կուզենայի փոքրիկ դրական նտայով ավարտենք մեր զրույցը։ Օրինակ ձեզ հանդիպած կամ մյուս վարդներից լսած ամենակուրիոզ, ադիոզ դեպքերը բարեկների հետ։ Նայ, բարեկներին մարդ են էլի, մեր նման նույնիսկ երևի ավելի սովորական մարդիկ են էլի, ինչ-որ մեկը ինչ-որ մի բանից նեղացած է, մեկը մի քիչ ավելի հեռ մարզից եկացած է, դե շատ են քննադատում ու վատ բաներ ասում, մարդ են էլի։ Ես ասել եմ, հարկավոր է գնահատել աշխատանքային որակով, այլ ոչ թե այլ, որտեղ պարտավոր չի բոլորի ուշքը այդ մարդու համար գնա։ Բայց նայեք, մի մասը օրինակ գոհ են լինում, ասում են, ես խախտում էի արել, բարեկը ինձ ներեց, այ լրագրողներ գիտեմ, ասում են, ինչպես կարելի է, ես համոզմունք ունեմ, որ այո, կարելի է, նույնիսկ ակնհայտ խախտումների համար, դա բարեկը պիտի տեղում որոշի ըստ իրավիճակի, հետագայում չկրկնվող է թե ոչ վարորդի բնույթից, մնացած կենսագրությունից, վարքագծից, հազար մի հատկությունից։ Այս առումով նայեք, էլի դրականն եմ ասում, դրական տեղաշարժ կա, բացասականի համար ասեմ, մեկին չեմ գտել, որ ասի, այ բարեկը կանգնացրեց, օրենքի տարին համապատասխան վալյուտ իրականացրեց կամ ինչ-որ նորմալ արտահայտություն արեց, չգիտեմ, շփոթվում են կամ պատրաստ չեն կամ օրենսդրությունից հեռու են, ու 4 բառից 3-ը ճիշտ են ասում, ուղղակի դասավորությունները թարս են ասում, մեն բան չես հասկանում, կամ մի այլ տեղից, մի այլ գործառույթով վերցնում են, այս մի վարույթի մեջ կիրառում են, չես կարում ընկալես ինչի մասին է խոսքը, դա իմ կարծիքը չեմ ասում, այլ վարորդների դժգոհությունների վերլուծության արդյունքն եմ ասում, բայց իհարկե ունենք այդ բաներ, հատուկ կուրիոզ դեպքեր, ուղղակի ինքան շատ են, այդ տեսանյութեր էլ կան դրանց վերաբերյալ, բառեր են ասում, ազնվությամբ դելով անհարմարել է կրկնես, ինչ են աշխատում, ինչից են խոսում, էլի կանգնացել, ասում եմ, ինչի համար, ասում եմ, ստուգում եմ անում,
ասում եմ հարկայինից եք, ասում եմ չէ, ասում եմ բայց ի՞նչ ստուգում, ասում եմ ստուգելու իրավունք ունեմ, ասում եմ կարո՞ղ հարկայինի պետից հանձնարարագիր ունես այն ստուգելու, դե բառը էլ ինչ որ միտեղից լսել է կամ մոռացել է ենթադրենք որ պիտի զննություն անի կամ փաստաթղթեր պահանջի, մարդը պայտակ բառը մոռացել է, այն մտքով եկել այլ բառը կիրառեմ կամ հա հա ոմանք էլ ախեր չի մտածում որ մենք այդ մեր բակի զրուցարանում չենք նստած իրար այդ զրուցում, այլ պետական ծառայողը պարտավոր է օրենքի տարին համապատասխան ներկայանա ու ներկայացնի, էլի։ Այդ ամենատրիվիալ դեպքը այդ իմ նկատմամբ արձանագրություն են կազմում, ասում եմ վարույթ եմ իրականացնում, պարտավոր եք հարցերիս պատասխանել, ասում սոս քեզ ես որ դառնա որ պարտավոր եմ հարցերին պատասխանել, Չէ, պարտավոր եք, ասում եմ, արդ գլուխ չդնենք, մի վնաս չտա, չգիտես էլի, մի քիչ անխատես էլի, ասում եմ, օքեյ, հարցրե տու, ասում եմ, պարոն Արտակ, ձեր անունը, չեք ներեք, ասում եմ, հարգելի Արտակ, ձեր անունը, ասում եմ, թե ասում Արտակ, կարող է մտածի, տրոլինգ եմ անում, կրկնում եմ, վեճ լինի, ասում եմ, չգիտեմ, Պետրոս, կարող է հումորը չհասկանա էլի վեճ լինի։ Այդ երեք տուգանային հրապարակից մեքենան դուրս բերելուց ասում ենք հարգելի պարեք, այդ տուգանայինի աշխատակիցը այդ թուղթ է ուզում, որ այդ թղթով մեքենան դուրս բերվի, ըստ էության ասում է ինչ թուղթ, ասում եմ երևի տուգանքի կտրոնն է էլի, ասում է օքեյ, ձեզ ինչի համար են բերել, մարդուս մեն ինչ իմանում, ասում եմ, դե չէ, դա չեմ կարա տամ, ասում եմ, լավ եկեք զրուցուրից ձև սկսենք, էլի, դուք միան ինչ տուգանք ուզում եք գրեք, այդ մեքենան տվեք գնան, հա, ասում եմ, դուք խախտում արել է, մարդուս մա, չէ, չեմ արել, ասում եմ, դե չէ, դա չեմ կարա մեքենան տամ, լավ, ասում եմ, եղբայր, ոնց ես հարցին լուծում տամ, ասում եմ, նայեք, դու պիտի խոստովանես խախտումը, ես դա արձանագրեմ, դու գնաս մեքենան վերցնեմ, ասում եմ, իսկ եթե չենք խոստովանում, ասում եմ, չեմ կարող արձանագրեմ, լավ, չես կարող արձանագրես եւ ի՞նչ, ու կանգնած այտենց բալե շատ իրար երեսին էինք նայում, թե ի՞նչ այդ դեպքում, պատրաստ չէր այդ հարցին մարդը, երկար այնքան նայեցինք իրար, մինչև կողքից եկան փոխօգնության կարգով հուշեցին, մարդեն էլ ինչ ասեմ, պատրաստ չեն ուղղակի ամենավատը, որ լսելու ունակություն չունեն, այսինքն երբ որ ճիշտն էլ ես ասեմ, դա էլ չեն ընդունում, բայց հələ սխալը չեմ փորձել ասեմ, այսինքն ասես սխալ տենաս կընդունեն, թե չեն ընդունի։ Պաստորեն, Հայաստանի ճանապարհներին վարորդների առօրյան բավականին հետաքրքիր է հանձնել, ազնվությամբ դուք մեկին չեք գտնի, չէ, նայեք էլի մարդկա ասում է կանգնացրեց անիմաստ տեղի բան, ասում եմ փող ուզեց, չէ, նեղություն տվեց, չէ, այդ արձանագրեց, չէ, ասում եմ, դե հիմա մարդը մի բան կհասկացել են, կանգնացել են, այսինքն դրական տեղաշարժնել ենք նայում, բայց բացասականնել ենք նայում, ասում ենք լավ եք աշխատում, կարևոր է երկու հանգամանք, ինքնա կրթվեք կամ ընկերներ կրթեք այս մարդկա, երկրորդ հանգամանք ծրագիր ունեցեք, ինչի համար ես փողոց դուրս գալիս, ուղղակի տուգանելու համար կամ մի գալկեն միացրած պատտվելու համար փողոց դուրս են գալիս, թիրախային ծրագրեր կան, այ օրինակ առաջ այդ խամածության ռեյդ որ ասում էին, հա, թիրախային ծրագիր է, երեկոյան ռեստորանների մոտ կանգնած մեքենաները ֆիքսեք, դուրս կգան, այ կանգնացրեք, թիրախային ծրագիր է, նախականխում են խախտումների, որոշակի իրավախախտումների նախականխում, այսինքն թույլ չտաս այդ խախտումը լինի, նոր տուգանես, նախականխումը այդ հետնյոտներին ուրեմն դուրս բերելը ու լիքը նման միջոցառումներ կան, հիմա այս ամբողջ խնդիրը որ թիրախավորված միջոցառում, հա, ունեն էլիքը իրավական մասով, այդ գիտեք մեքենաները գիշերային ժամերին, գիշերային չէ, երեկոյան ժամերին այդ տուն գնալուց կանգնացնում են մեքենաների մեջ զենք զինամթերք ստուգելու բանանել, լավ գործառույթ է, բան չասեցի, սա քրեա իրավական առնում, վարչա իրավական առնում, շատ թույլ է, ոչ թե կասեի թույլ է, այլ շատ թույլ է, ու այդ քաղաքականություն չկա, բացակայում է քաղաքականությունը,
Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր վարորդների իրավունքների պաշտպան, հաստապան Արտակ Խաչատրյանը, արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։